Վարժություններ կան, ես ինքս ունեմ մարզվողներ, որ մեկ պարապմունքի ընթացքում, 40 րոպեվա ընթացքում մենք կարողանում ենք շատ պարզ, հեշտ վարժություններով, մենք առաջ ու հետո նկարներ ենք անում ու տեսնում ենք, թե ինչպես փոխվեց մարմինը մեկ պարապմունքից հետո։ Բայց այստեղ կա մի հատ շատ մեծ բայց։ Ումը, ում արդյունքը ավելի երկար կպահպանվի պարապմունքից հետո։ Մեկի մոտ այդ արդյունքը կպահպանվի 1 ժամ, մեկի մոտ այդ արդյունքը կպահպանվի մի օր, մեկի մոտ մի շաբաթ, բնականաբար մարզվածությունից։ Բնականաբար թե ներսից մկանները ինչպես են զգում, ինչքանով ամուր են, ինչքանով էլաստիկ են, ինչքանով ֆունկցիոնալ են, այդքան կպահպանվի արդյունքը։ Դրա համար շատ ժամանակ մի անգամից տեսանելի է արդյունքը, բայց հետո մի հատ սթրեսային իրավիճակ, մի հատ անքուն գիշեր, մի հատ բալիկին գրկել ու մենք թեքվեցինք մի անգամից։ Հա, դրա համար մենք պետք է աշխատենք անընդհատ ամրացնենք մկանները, որպեսզի արդեն մարզումից հետո արդյունքը ավելի երկար պահպանվի, կամ գոնե մինչև մյուս մարզումը էլի մենք կարողանանք շատ քիչ շեղում ունենանք ու նորից շարունակենք։